Խաղում ենք, նորմալ է, նորմալ չի։ Նորմալ է ամբողջ օրը զսպվել, ոչինչ չուտել ու երբ գալիս է գիշերը բացել սառնարանը ու գրավել այն։ Ոչ, նորմալ չի։ Եթե ուզում եք առողջ մնաք, նորմալ չի։ Նորմալ է, որ տորտ պատվիրեմ, բայց 2 ժամ առաջ չեղարկեմ, ասեմ տատիկիս մորքուրի հարսը եկել է, հարմար չի։ Նորմալ չի։ Տենց գիտես քանից քնության դեպք ա եղել։ Նորմալ չի։ Հիշում եմ, հիշում։ Նորմալ է դավաճանություն բացահայտել եւ շարունակել միասին ապրել։ Ոչ։ Իսկ նորմալ է, որ ուզենաս գնաս աղբորդ տուն այն ժամանակ, երբ որ ինքը տանը չի։ Դրա համար ես գոնե որ ասի թե շփվես հանգիստ։ Հա, նորմալ է, որովհետեւ երբ որ ես գնում եմ իմ աղբոր տուն, ես գնում եմ իմ ընկերուհու տուն։ Նորմալ է։ Ինչի գնալ, հա։ Ինչի գնալ։ Անհետաքրքիր է, անիմաստ ժամանակի կորուստ։ Նորմալ է լինել սննդաբան եւ ուտել ինչ պատահի։ Եթե ուզում եք մնալ առողջ, ոչ։ Բայց եթե ուզում եք դառնալ ուրիշ սննդաբանի պացիենտ, այո, նորմալ է։ Նորմալ է շատ քաղցր սիրել, բայց ամեն դեպքում զսպել եւ չուտել։ Հա, նորմալ է, եթե առողջությանը վնաս է, նորմալ է։ Իսկ նորմալ է, որ ուզում են քեզ հյուր գան, քեզ հարմար չի, ասես չէ, էլի մեսր եկեք։ Հա, նորմալ է, քո կոմֆորտն է, քո կոմֆորտ զոնան է, եթե պետք է հյուրը գա ու դու դրանից բավականություն չստանաս, նորմալ է։ Բայց սովետական չի։ Հակասովետական բան ես ասում հիմա։ Այս դա երկու հարցում։ Նորմալ է լինել հասուն կին եւ ունենալ մանկապատանեկան պզուկներ ինչպես ես։ Նորմալ է։ Նորմալ է, իհարկե նորմալ է։ Կարելի է ունենալ նաև մազ։ Չէ, դե ինչ է, թևերին։